Հոսքիս վերնագիրը այսպես է. Պարծանքդ փոխես, կկորցնես. Մենք գիտենք պարծանք ինչ է նշանակում Սուրբ գրքում պարծանքի հետ կապված կա հատուկ վարդապետություն, գիտեք, մենք էլ ունենք Սուրբ գրքից, և պարծանք սա էր նշանակում ինչ-որ մեկի վրա հույս դնես, նաև գումարած դրան գովես, մեծարես, ակնկալիք ունենաս այդ մարդուց, այսինքն պարծանք սա գովաբանություն, մեծարանք, գումարած հույս, ակնկալիք, դա պարծանքն է, այսինքն հնարավոր է մեկի վրա հույս դնես, բայց չգովես այդ մարդուն, չմեծարես, կամ ինչ-որ բանի, կամ հնարավոր է գովես, բայց հույս չդնես, ակնկալիք չունենաս իրանից. Եվ Սուրբ գրքում ներկայացնում է, թե պարծանքը, օրինակ պարծանքի հետ կապված գիտենք, կա ճշմարիտ պարծանք և ոչ ճշմարիտ պարծանք. Պարծանք, որը ճշմարիտ է ուղղված, այսինքն այսպես է, մարդը Աստծուն է հուսացած, ակնկալիքը Աստծուց է և Աստծուն էլ գովում, մեծարում է դրա համար. Բայց նաև կա ոչ ճշմարիտ պարծանք, գիտեք, որ օբյեկտը փոխված է. Ընդհանրապես պարծանքի հետ կապված, երբ որ խոսում է, հասկանում է Սուրբ գրքից, որ միայն ամենամեծով պիտի մարդ պարծենա. Եվ այդ մեր պարծանքի օբյեկտը միայն Տերն է, արժանի որ լինի. Եվ ոնց որ, օրինակ, շատ տեղերում կա խոսումը, որ նրանք, որ Աստծու վրա հույս են դրել, ակնկալիք ունեն Աստծուց, մեծարում են, գովում են Աստծուն, նրանց վրա օրհնություն, բարիք, ողորմություն, շնորհք շատանա, նրանք, որ Աստծուն են հուսացած, Աստծուն են գովում, մեծարում, Աստծով են պարծենում, բայց հակառակը, այսինքն փուչ պարծանքն է, սնապարծություն, որոնց հոմանիշ բառեր կա, նաև գիտեք, սնապարծության տեսակներից է հպարտություն, համբարտավանություն, չէ, մեծամտություն, գոռոզություն, որ իր չար հետևանքներն է թողնում. Եվ թեմայիս վերնագիր, որ այսպես եմ ձևակերպել, ասենք իրականում մենք էլ երկեցինք, չէ, 28 համարի երգում, ընդեղ ասում է, պարծանքս դու ես, Հիսուս, չէ, քեզանով եմ պարծենում, երրորդ տան մեջ, երբ որ մարդը իր պարծանքի օբյեկտը փոխի, նա իրականության մեջ շատ վնաս կքաշի։ Օրինակ, Երեմիա մարգարեությունից հայտնի համար ներկան կարդամ, ասում է, այսպես է ասում Տերը, և Տերը, երբ որ զգուշացնում է, մենք սրա վրա ավելի պետք է ուշադիր լինենք, որպեսի այս հանկարծ մարդու հավասարակշռությունը չխախտվի, օբյեկտը չփոխվի, որովհետև այսպես ասած չարիք կբերի իրա վրա։ Երեմիայի 9-րդ գլխի 23-ում ասում է, այսպես է ասում Տերը, իմաստունը իր իմաստությունով չպարծենա, զորավորը իր զորությունով չպարծենա, հարուստը իր հարուստությունով չպարծենա։ Թեկուզ այդ իմաստությունը, այսպես ասած, Տերից է, այդ զորությունը Տերից է, այդ հարուստությունն էլ Տերը տված լինի, բայց ասում է, սրանցով թող ոչ մեկ չպարծենա, այլ սրանով պարծենա, ով որ պարծենում է, թե հասկանում և ճանաչում է ինձ, որ ես եմ Տերը, որ երկրի վրա ողորմություն, իրավունք և արդարություն եմ անում, որ ես սրանց եմ հավանում, ասում է Տերը։ Այո, արծեցողը շատ տեղեր կա, որ գրված է, հենց պարծեցողը թող Տերով պարծենա, սրանով պարծեցի, որ հասկանում և ճանաչում ես, որ Տերը ով է և Տերը ինչ է անում երկրի վրա։ Բայց թեկուս տեսեք, շնորհք կա, ասենք մարդու վրա Աստծուց ունի իմաստություն, բայց շատ անգամ մարդը մոռանում է, որ այս իմաստության աղբյուրը ով է, կամ զորություն ունի, զորավոր է ինչ-որ հարցերում, կամ հարստություն ունի, ունեցված կա ձեռք բերել, շատ է երևում, որ
մարդը ուշադրություն չդարձնելով մեկ էլ տեսնում ես իր օբյեկտն է փոխում։ Պարծանքի օբյեկտ, որ պիտի տերով պարծենար, այս թվարկված բաներով կամ մի հատ ուրիշ տեղ, օրինակ ասում ա, ոմանք կարքերով, ոմանք ձիերով են այլի ունեցված, չէ՞, ոմանք կարքերով, ոմանք ձիերով են պարծենում, բայց մենք մեր Տեր Աստծո անունը կհիշենք, ասում։ Եվ սրա վտանգը իրականության մեջ մեծ է, որովհետև երբ որ մարդը արդեն օբյեկտը փոխում է, ինքը հարվածի տակ է դնում այդ տվյալ օբյեկտը։ Օրինակ, մի հատ հատված կարդամ Դանիելի մարգարեությունից, այստեղ Նաբուկոդոնոսորի հետ էր կապված, որ այդ դեպքը երբ որ եղավ, բայց դրանից հետո Նաբուկոդոնոսորը, երբ որ խելքը գլուխ եկավ, կարդամ, թե ինչ վկայեց, ուրեմն 4-րդ Դանիելի մարգարեության 4-րդ գլխից կարդամ, 28 համարից, վերևում հիշում եք, ասում եմ, երազ էր տեսել, որ մի մեծ ծառ կար, այդ ծառը առած մեծ փարծամ տերևներ ուներ, նրա ճղերում, ճղերի տակ, շատ գազաններ, կենդանիներ էին հանգստանում եւ այլ, եւ մեկնություն էր մանգալի, Դանիելը մեկնեց։ Դանիելը մեկնեց եւ ասեց, որ պիտի պատիժ լինի Նաբուկոդոնոսորի վրա։ 28 համարում ես դեպքերը սկզբնի չեմ կարդում, դուք կարող եք կարդալ, 28 համարից կարդամ, ասում է, այս ամենը պատահեց Նաբուկոդոնոսոր թագավորին։ 12 ամսից հետո այդ դեպքից, երբ որ տեսել էր, դրանից հետո 12 ամսից հետո նա ճեմում էր թագավորական պալատի վրա, որ Բաբելոնումն է։ Եվ թագավորը պատասխանեց եւ ասեց. հիմա իր այդ վերաբերմունքը, նայեք, թե ինքը ինչպեսի մոտեցում ա ցույց տալի, որովհետեւ իրականության մեջ այդ թագավորությունը շատ հսկա, թագավոր աշխարհակալ թագավոր էր ինքը, եւ 120 քանի երկրների վրա ինքը թագավոր էր, թագավորների թագավոր էր, այսպես ասած։ Եվ ասում ա, թագավորը պատասխանեց եւ ասեց. ահա այն մեծ Բաբելոնը, որ ես թագավորության տուն եմ շինել իմ մեծ զորությամբ եւ իմ մեծության փառքի համար։ Արդեն հպարտացել աստեղ, ես եմ շինել իմ մեծ զորությամբ եւ իմ մեծության փառքի համար։ Արդեն զգացվում ա, որ ինքը իրան փառավորել ա, մեծարել ա, ինքը իրա բաներին ա նայում, արդեն իրան ա մեծարում, այսպես ասած։ Եվ ասում ա, խոսքը դեռ թագավորի բերանումն էր, որ երկնքից մի ձայն իջավ, թե քեզ են ասում, ով Նաբուկոդոնոսոր արքա, թագավորությունը գնաց քեզանից։ Հələ խոսքը բերանում որոշումն եկավ միանգամից, խոսքը պատժի, քեզ են ասում, ով Նաբուկոդոնոսոր արքա, թագավորությունը գնաց քեզանից։ Եվ մարդկանցից քեզ պիտի արտաքսեն եւ դաշտի անասունների հետ պիտի լինի քո բնակությունը, խոտ են ուտեցնելու քեզ արճարների պես, և 7 ժամանակ է անցկենալու քեզ վրա, մինչև որ իմանաս, թե բարձրալն է տիրում մարդկանց թագավորության վրա, և ում որ ուզում է, տալիս է այն։ Մա նույն ժամում կատարվեցավ խոսքը Նաբուկոդոնոսորի վրա, և մարդկանց միջից արտաքսվեցավ, և խոտ էր ուտում արճարների պես, և երկնքի ցողով թրջվում էր նրա մարմինը, մինչև որ նրա մազերը երկարացան ինչպես արծիվներինը, և նրա եղունգները թրջունների պես։ Նույն պահին ասում ա, գնաց թագավորություն քեզանից, ու կատարվեց նույն պահին, նույն ժամում։ Եվ շարունակության մեջ ասում ա, և այն օրից հետո ես Նաբուկոդոնոսորս, այսինքն անցավ 7 տարի, անցավ, և այն օրից հետո ես Նաբուկոդոնոսորս աչքերս բարձրացրի դեպի երկինքը և խելքս ինձ վրա եկավ, ասում ա, և բարձրալին օրհնեցի։ Փոխվեց արդեն իր հասկացողությունը, բայց մինչև այդ ինքը ասում էր, ես իմ մեծ զորությամբ, այն մեծ Բաբելոնը, իմ թագավորության տուն եմ սարքել, սենց։ Բայց երբ որ արդեն այդ ժամանակ դանցավ, ասում ա, խելք եկավ բարձրալին օրհնեցի, ասում ա, և գովեցի և փառավորեցի հավիտյանս կենդանի եղողին, որի իշխանությունը հավիտենական իշխանություն է, և նրա թագավորությունը դարեց դար, և երկրից բոլոր բնակիչները ոչնչի պես են համարվում,
Եվ նա իր ուզածին պես է անում երկնքի զորքովը և երկրի բնակիչներովը։ Եվ մեկը չկա, որ զարկի նրա ձեռքին և նրան ասի, ինչ ես անում։ Այն ժամանակ խելքս ինձ վրա եկավ և իմ թագավորության փառքը, իմ պատիվը և իմ մեծ վայելչությունը եկավ ինձ վրա և իմ խորհրդականները և իմ մեծամեծները, որ ունեցին ինձ և ես հաստատվեցա իմ թագավորության վրա և չափազանց վեհապարություն տրվեցավ ինձ։ Արդյես, հիմա դրանից հետո, Նաբուկոդոնոսորս գովում, բարձրացնում և փառավորում եմ երկնքի թագավորին, որովհետև նրա բոլոր գործերը ճշմարտություն և նրա ընթացքը իրավունք են, և որովհետև անբարտավանությամբ վարվողներին նա կարողանում է ծածկել։ Լսեք, պարզ մի հատ օրինակ, որ այստեղ երևում է, այսինքն փուչ բանով պարծեցող սնապարծ անբարտավանությամբ վարվեց տիրոջ առաջ և նույն ժամում գնաց։ Սրա էլի օրինակներ կա այդպես, ասենք եւ սրա հետ կապված մենք ուշադրություն պիտի դարձնենք, որովհետեւ շատ անգամ մարդը չի նկատում, թե իր պարծանքի օբյեկտը ինչպես է փոխվում։ Առիթը ներա լինում, խոսում ես, տեսնում ես մարդկան, թե շփման հասարակ տեսնում ես, մեկ իր խելքն է գովում։ Ընդհանրապես կան, չէ՞, ասենք խոսքը ասում է, մարդ իր խելքից չի բողոք։ Որ մարդկանց հետ խոսում ես, ասում ես, ինչի՞ չեն բողոքում, ասում ես, ամեն մեկի իր խելքից, բայց իրականում հասկացող մարդը ինքը լավ գիտի, որ շատ սխալներ է անում և իր խելքից էլ է բողոքում։ Մեկն էլ կար, կամ արծենում է իր հարազատով, բարեկամով, տարբեր ունեցվածքով, մեքենայով, ես շատ չգիտեմ, սենց վարվելով, երբ որ մարդը գովում է, բարձրացնում է, փառավորում է, ակնկալիք ունի ինչ-որ, սրա հետ կապված, որ այսպես խոսա ներկայացնինք, չի հասկանում, որ շատ բաներ հարվածի տակ է դնում։ Անբարտավանության վարվողներին տերը ցածրացնում։ Մեկն էլ կար, ասում էր, թորանս անունը պտի դնեմ Հռոմ։ Ասում է, ինչի ասում, որ ասեն Հռոմի պապն է, ինքը ասում։ Ինքը Հռոմի պապն է։ Աստված ողորմություն անի, ժողովուրդ ջան, մենք ուշադրություն պիտի դարձնենք։ Շատ է նկատվում, ասենք Տերը հաջողություն է տվել, շնորհք է տվել, ինչ որ հարցերում մարդը առաջընթաց ունի։ Գործի մեջ սենց լավ վարպետ է, կամ օրինակ ուրիշ մի հատ հարցում է, կամ մի հատ ինչ որ բան է ձեռք բերել, մեկ էլ տեսնում ես, այնպես է գովում, ասենք վտանգավոր է, հասկանում ես ինքը Աստուն թշնամի է սարքում իրան։ Այն ինչ էլ որ գովում ես, խելքդ կլնի, զորությունդ կլնի, ունեցվածքդ կլնի, ինչ-որ մի բան անց կլինի, դու իրավորը հարված ես ուղում։ Թշնամասնում ես ասում, որ հարված տա այդ ինչ-որ որ պարծենում ես։ Դրա համար, երբ որ օբյեկտը փոխես, Աստուց շեղես, ու դա շատ նուրբ է լինում։ Եվ այնքան աննկատ է դա կատարվում, որ ասենք, երբ որ մարդը ուշադիր չլինի, սենց տեսնում ես կողից ես մեկն է խոսում, մեկն է խոսում, կարծես ավտոմատ վարակվում են իրարից, մեկ էլ սկսում են, մեկ էլ տեսնում ես, ես մեկն էլ արդեն մի բան ճարել իր համար պարծենում է, մեկը մի հատ ուրիշ բան է ճարել պարծենում է։ Սնապարտությունը, որը գրգռում է, սենց էլ գրված ասում է, սնապարծ մի եղեք իրար գրգռել, այսինքն հասկանում ես, սնապարտությունը առիթ է դառնում, որ կողքիններին գրգռես, սենց ասած հրահրես, որ ինքն էլ մի բան անի։ Այսպիսի մարդկանց ներկընկերություն հետ շփումը վտանգավոր է, կարաս քո վրա հարված բերես։ Ինչի վրա որ պարծենում ես, ինչի վրա որ հույս ես դրել, ակնկալիք ունես, կամ օրինակ մարդիկ կան, ինչ որ հարցով դիմում ես, մեկ էլ իր խոսքից ես հասկանում, ասում ա, ճիշտ հասցեով ես եկել, մենակ ես կարամ քեզ այդ հարցում օգնեմ։ Այսինքն իրան բարձրացրեց, իրան սարքեց եզակի, չէ, անփոխարինելի այնպիսի մեկը, որ կարծես էլ այդ հարց ուրիշ լուծող չկար ինքն է, բայց ինքը այսպիսի մարդ իրա վրա դժվարություն կբերի, հարված կբերի, ասում ա, Աստված այսպես անբարտավանության վարվողներին հակառակ է դնում։ Կամ մարդը մեկին գովում է, այ դու գիտես, այս հարցը քեզ ենք դիմել, որ հույսներս դու ես, քո նման այս հարցը ոչ մեկ գովում է, բարձրացնում, ինչի՞ եք այդ մարդուն փորձանքի մեջ գցում։ Կամ իր հարազատին, իր երեխուն մի հատ Աստված շնորհք է արել, էլի կարողություն է տվել այդ մարդը մի բան լավ անում, տենում ես լավ որակնում, ծնողներ կան, ուշքները, ուշքն ու միտքները իրանց երեխիքն է, կամ իրանց ես ինչ հարազատն է, ես ինչ եմ եկնա,
վտանգավոր է, ժողովուրդ ջան, փորձանք կբերեք։ Ու շատ անգամ մարդը զրկանք քաշում է ասենց, ես չի հասկանում, ես աճառվորն էր, ինչը առիթ եղավ, որ սենց եղավ։ Ինչով պարծենում ես, ասենք հենց դա հարվածի տակ ես դեմ։ Մի հատ ուրիշ հատված կարդամ, Եսայա մարգարեությունից, երրորդ գլխում այնտեղ էլի հանդիմանական բանա խոսում, այսօրվա աղջիկների մոտ էլ է դա նկատվում, հնաս տղաների մոտ էլ է նկատվում, երրորդ գլխից Եսայա մարգարեության 16-ից ասում է, «Եվ Տերն ասեց, որովհետև հպարտացել են Սիոնի աղջիկները, և վեր բարձրացած պարանոցով են ման գալիս, և անհամեստ աչքերով ակնարկում են, գնալիս կաքավելով են գնում, իրանց ոտքերով խշխշոց են հանում, այսինքն հնենց են անում, որ ուշադրություն գրավեն իրենք, հպարտացել են ասմա, Սիոնի աղջիկները, սենց են մանգալի քթները ցից, եւ այլ, ասմա, և Տերը կկնտացնի Սիոնի աղջիկերանց գագաթը, կնտացնելի գիտեք չէ որնա, խաչալասնի, ասմա, և Տերը կմերկացնի նրանց ամոթույքը, այն օրը Տերը կհեռացնի ոտնապարանջանների փառքը, ցանցակերպ ճակատանոցները և մահիկները, գինդերը, ապարանջանները, շղաշատերները, ապարոշները, ոտքի շղտայիկները և գոտիները, բուրալից տուփերը, հմայակները, մատանիները և քթի օղակները, պատմուճանները և կշտապանակները, վերարկուները և քսակները, հայելիները և բեհեզները, խույրերը, քողերը, մի խոսքով ինչ ունեն, կզրկվեն այդ ամեն ինչից։ Ու մինչև անգամ ասում է, լանջագեղ կամարի տեղ քրձյա գոտի, գեղեցկության տեղ խարան, քո մարդիկ սրով պիտի ինկնեն և քո քաջերը պատերազմով, և նրա դռները պիտի ողբան ու սուղ բռնեն, և նա ամայացած պիտի նստի տափին։ Հասկանում եք ինչ անես խախոս, ասում հպարտացել են, բարձրացած պարնոցով, քթները ցից, հնենց են գնում, ու տեսել եմ այսպիսի մարդկանց, ասենք ինքնասիրահարված մարդիկ, ինքնասիրը, իրանցից են կողմ, իրանց քթից են կողմ, էլ մարդ չկա, իրանցից են կողմ, իրանց հավասար, իրանցից առավել, մեկին չեն տեսնում, և իրանք, որ այս սպանով հպարտացել են, պարծեցել են, իրանք իրանց վրա կարծես ինձ մի մեծ վստահություն ունեն, շատ մեծ չարիքը, շատ մեծ վտանգ ներկայացնում, բայց պատահական չի ասում, Սիոնի աղջիկները, որտեղ որ պետք չլինեին այսպես, և զգուշացնում է տալի, որ ասում այս իրան ինչով որ սրանք բանեն չի, ասում այդ ամեն ինչը կկորցնեն, ինչով անգամ չարիքը բերեն իրանց վրա, դրա համար Աստված ողորմություն անի, ժողովուրդ ջան, ինչով որ պարծեցավ մարդը, օբյեկտը փոխեց Աստծուն, նշանակում ինքը առավելությունը տվեց այդ օբյեկտին, որպես թե աննման էս իր օբյեկտը Աստծուց բարձր, գուցե ասես խոսած, ասենք ինքը մի այդպես չասի, չէ, այդպես չի, բայց իրականության մեջ իր վերաբերմունքն էսպիսին, իր վերաբերմունքը էսպիսին, այև այո, սա վտանգավոր է, պարծանքի օբյեկտը փոխելը չարիքի պատճառ է, դրա համար ուշադրություն և զգուշավորություն անելա պետք, որ քո բոլոր ձեռնարկած բաների մեջ, եթե տեսնում ես Տերը հաջողություն ա տալի, տարբեր հարցերում, խելք ա տվել, իմաստություն ա տվել, զորություն ա տվել, միջոցներ ա տվել, նայի զգուշացի, որ օբյեկտը չփոխի, որ հանկարծ ես փուչ բաներով չպարծենաս, ես փուչ բաներով չպարծենաս, ու քո ամեն ձեռնարկած բաների մեջ Տերը քեզի հակառակի, որտեղ կասեմ, բա անհաջողություն, ինչ անհաջողություն, ես որ դուց եկավ ես անհաջողությունը, դու բերեցիր քո գլխին, պարծանքի օբյեկտը փոխել ես, անեսնել հետևից եկել է, թող Աստված մեզ օրհնի, Տերը մեզ պահի, և այսօր գիրքը սովորեցնում ասում է, ոչ մեկով, ոչ մի մարդկանցով էլ մի պարծե, ոչ մի բանով, պարծեցողը թող Տերով պարծեն, որտեղ ասում է, Քրիստոսն Աստվածանից մեզ համար իմաստություն,
արդարություն, սրբություն, փրկություն, զորություն, մեր հարստությունը, ամենը Քրիստոսն է մեսանը։ Նրանում ասնա, նա որ պարծենում է, թող տերով պարծենում։ Ես սրա հետևանքում օրհնություն, հաջողություն, պատիվ, զորություն և այլ և այլ։ Տերը ուշադիր է այս բանին, Աստված ձեզորն է, եկեք աղոտ քանենք, խնդրենք Տիրոջից ողորմություն, պաշտպանություն մեր անձերյան, սա շատ աննկատ է լինում, երբ որ մարդը զգուշավոր չի լինում, սա աննկատ կերպով սենց մտնում է։